Երգ այլոց։ Երբ այրվում են մուսանները, բոցկլտում են տառերը հայկական, ու ձեռքը պոետի հավատարիմ շարում է ինչ տալիս է մուսան։ Երբ վառվում են հոգինները, բոցկլտում են տառերը հայոց, ու չի մարում պատմությունն իր ջահը, պոետն է վերադարձել ամենայն հայոց։ Ամեն անգամ աշխարհ գալիս։ Ամեն անգամ աշխարհ գալիս, ինչ խնդությամբ եմ գալիս, երգով, ծափով ու ծիծաղով ընկերներիս հյուր գալիս։ Երգս բերում հրապարակ ու կանչում եմ ամենքին, սիրո տաղից, հոգուս խաղից, բաժին հանում նորեկին, անմնացորդ ու անբաժան խաղ է, տաղ է կյանքը իմ, Թումանյանն է վերածնվել և հույս բերել ամենքին։ Հայկն իր տոհմով։ Բաբելոնից Հայկն իր տոհմով հաղթական վերադարձավ Հայաստան, ուր արևը առատ ու ջերմ, հողը պարարտ ու բերի, աշխատասեր մարդկանց մի խումբ ազնվական ու արի։ Փորձեցին ազատ անկախ ապրել, այլ ոչ ստրուկը բելի։ Փորձեցին հղկել, հրկել, գրկել ջերմությունը արևի։ Շոշափեցին տիեզերքը, երկրի կեղևն ու ընդերքը, ձուլեցին պղինձ ու ոսկի, գիտություն հանճար խոսքի։ Գրին գրքեր, երգին երգեր, սերն ու գովքը արևի։ Բուժին վերքը, գտան ելքը ու կառուցին պետություն, գրին օրենք, նաև հստակ պատմություն։ Բայց ում մտքով կանցներ այն պահ, որ դարավոր տոհմի մեջ պիտի ծնվի մեր մեջ մեկը, այն էլ ազգին թագավոր, որն իր ձեռքով պիտի այրի պատմությունը դարավոր, պիտի քանդի լույսով օծված տաճարները զորավոր։ Ու դրանով չվերջացավ պատմությունն այս ահավոր, ու դեռ նորից պիտի ծնվեն աստղագնաց պոետներ, պիտի շտկեն պատմությունը և մարդկանց դառնան ընկեր, պիտի կանխեն բռնությունը բռնակալ տրդատների, պիտի կրթեն ժողովրդին ազատության և սիրո, պիտի բացեն սահմանները մահվան և կյանքի միջև, որ մաքրվեն այս վեճերը, երգը բարձրանա եթեր։ Հայը նորից իր արևից պիտի առնի հույս ու սեր, որ կազմվի տոհմածառը հայոց սրտում լուսասեր, որ չկորչի խոսքն ու բառը, համն ու հոտը բարության, որ պիտանի լինի հայը իր ազգին ու մարդկության։ Ճահիճ։ Ճահիճներում էլ ծաղիկներ կաճեն և շատ գեղեցիկ։ Այնքան հմայիչ, որ նույնիսկ կուզես այս հոտած ճահճին պարտեզ անվանել։ Ու ցավն էլ այն է, որ անվանեցին, այս հոտած ճահճին պարտեզ կնքեցին, կնիք խփեցին և հավատացրին, որ սա ճահիճ չէ, այլ գունեղ պարտեզ։ Եվ այդ օրվանից մարդկային հոգու լայն ճշմարտությունը դարձավ թիզ ու կես։ Ու անիծյալ էր մարդկային դասի այն մեծ շարանը, որ շարվե շարան կանգնել էր հերթի, որ ստամոքսին մեծ պատառ բրդի, և հաստափորիկ գրքերը թերթի, կեղծ հոդվածներով մարդկային հոգին ճահիճում խեղդի։ Ու ճարահատյալ մարդկանց արդյունքն էլ քամում էր բերում, ճահիճը լցնում, որ չցամաքի։ Գորտեր են դարձել հիմա այդ մարդիկ, որ կռկռում են ամեն երեկո 10-ից 10 անց կես, ու հիմա էլ ես զարմանքից այսպես ապշել եմ այնպես, որ չեմ հասկանում, սա կյանք է ճահճում, թե ինչ-որ կրկես։ Բայց ախր ինչպես, մարդիկ սիրելի, ինչպես խաբվեցինք այս ճահճի ծաղկին, որ գեղեցիկ է, բայց բուրմունք չունի։ Գնացինք նրան, որ քաղենք բերենք, բայց և չիմացանք, որ կարող ենք նրան մերվել ու ընդմիշտ գերվել։ Եվ որքան մարդ է ճահիճում մեռել, ես չէի ցանկանա, որ ինձ էլ կոչեն կենդանի մեռել։ Ինձ կը թվայ, որ այսուհետ ինչ որ ըլլայ, չեմ դառնար ետ։ Աստծո կամքն է զօրաւորը։ Եթէ թակես անոր դուռը, քեզ ցոյց կու տայ մէկ արահետ։ Ու անոր հետ պիտի կիսեմ նեղ օրերէս լաւը միայն, ու ցաւերս պիտի բուժեմ ոչ թէ դեղով, այլ հաւատքով։ Ու թէ կեանքիս ծով հանդիպի, ես այդ ծովը պիտի անցնիմ ոչ թէ նաւով, այլ քալելով։ Մութը պիտի լուսաւորեմ ինձ այրելով, այլ ոչ թէ սոսկ այն ձեւերով, որ մթութեան մէջէն յանկարծ ձայն կը լսէք, որ ես լոյս եմ, մօտեցէք ինձ։ Եթէ դուք ալ ձայներ լսէք մութ խաւարէն, չմօտենաք։ Այդ աղմուկն է ծնուած վախէն։ Լոյսը երբեք աղմուկ չունի, անգամ նշոյլ մը հնչիւնի։ Թէ աչք ունիս ու կը տեսնես, ականջն ալ հոս ալ գործ չունի։ Կ'ըսեն՝ փորձը փորձանք չունի։ Լաւ։ Փորձանքը ի՞նչ գործ ունի, որ կը փորձէ փորձանք դառնալ գործերուն մէջ։ Ու կը դառնայ եւ շատ յաճախ։ Կոյրն ալ անգամ այն բնածին ճանճ կը բռնէ, եթէ պէտք է։ Իսկ ես ու դուն կոյր չենք ծնած, բայց ի՞նչ ըրած, բաց աչքերով պարզութիւնն ենք աղաւաղած։ Մանկան հոգին, որ կը կոչուի անմեղութիւն, պիղծ ձեւերով սպաննած ենք, ետքը թաղած։ Հապա նայէք բանտերուն մէջ ինչ կը տիրէ։ Քանի՞ հազար մարդոց բախտ կը վխտայ այնտեղ դառն արդիւնքէն, որ դատուած են կեղծ ցուցմունքէն։ Ես աւելի շատ կը խղճամ մանուկներուն, որոնք կ'ապրին ու կ'ուսանին այս ուսմունքէն, այս ուսմունքէն, որ շատերուն տարաւ անկուշտ դեւին բերանը, շատերուն ալ դեւ հռչակեց։ Ի՞նչ կը կարծէք, անորմէ չէր որ հոգեւոր երգը լռեց ու ջլատուեց, եւ մարդկային սէրը առին, ինչպէս սերը կ'առնեն կաթէն։ Բաւական է, որ մի անմեղ հասուննայ, ետքը պայթի, ու կեանքն ալ իսկ այդ վայրկեանէն պիտի փոխէ ինքն իր հունը։ Ես չեմ ուզեր այս մէկ գոյնը, որ նայելէն կը շլացնէ։ Դեռ այդ ոչինչ, ալ ինչ ըսեմ, որ շատերուն կը շնացնէ, կը դարձնէ կեղծի խոնարհ ծառան։ Սուտ վկայի կոչում կու տայ, անմեղներուն կործանումէն ոչ թէ լացս, պաղ քրտինք վրաս կու գայ։ Եւ այսօր մենք մեր կեղծաւոր վիճակէն է, որ դարձանք նենգ։ Ինչ ալ փոխենք, մէկ է, բան մը չի փոխուիր, թէ ինքներս մենք չի փոխենք։ շատ խօսիլը խաղ է լեզուի, տկար հոգիի, թէ այս գիրքը գոնէ փոխէ գէթ մէկ հոգի, հոգս գուցէ թեթեւնայ, որ իմ հոգն է, իմ, նաեւ քո, մեր բոլորին, ազատութիւն քարոզողին, ազատութիւն, որ հեռու է դեռ շատերէն, բայց ան ինձ հետ կը բնակի։ Եկէք, անկեղծ դուռը թակէք եւ ձեր բանտէն դուք կ'ազատուէք։ Իմ կեանք, իմ սէր։ Սէրը երբեք իր արածից չի ամաչում, պարտութիւնը չի ճանաչում։ Սէրը քաղցր է, սէրը քնքուշ, եւ սիրո հետ կայ միայն ուժ։ Սէրն է սրտի անկեղծ վկան, նա է կերտում մեր ապագան, նրա մեջ է լիությունը եւ անկաշառ բարությունը, նրանով է լոյսը բացվում, նրանով է հոգին թախծում եւ կարօտից սիրտը լացում։ Սէրն է, որ դեռ սահման չունի, նա նման չէ թափառական մի գնչուի, որ ափի մեջ բախտ է բացում, նա հենց ինքն է բախտ կոչվածը, նա է ծառան, նա է տերը, եւ այդ մասին չեն իմանում անբովանդակ ագահները։ Նա հզոր է իմաստությամբ, խոնարհ ու հեզ իր բարությամբ, միշտ հաղթական, ճիշտ պատվական, նա է կերտել տիեզերքը, այս եզերքը, այն եզերքը, ամեն մեկին ու ամենքը։ Նա կերտում է, չի քայքայվում, նա ընտրում է, չի սխալվում, ու թէ կյանքում նորից ծնվեի ես իմ մորից եւ ընտրության պահը հասներ, էլի պիտի քեզ ընտրեի, իմ կյանք, իմ սեր։ Կա մի վայելչանք։ Ու թվում է, թե հեռվից ենք գալիս, եւ դեռ հեռու է, ուր որ գնում ենք։ Ծանոթ, ճանաչված մարդկանցից վերցնում ենք այն, ինչ որ տալիս ենք, բայց վերջին հաշվով չկա ոչ օտար, ոչ էլ անծանոթ։ Կա մի վայելչանք, ընդհանուր մաղթանք, կապից քանդվելու եւ հաստատելու տեսածը հոգու, որ դեռ շատերին հեքիաթ է թվում։ Ու դեռ շատերն են, որ հեքիաթով են կյանքը վայելում։ Եթե կարող ես քեզ մի պահ նայել կյանքի հայելում, հապա կտեսնես, որ բացի Աստծուց բան չի երևում, որ միշտ մոլորված փնտրել եք նրան այնտեղ վերևում։ Ծառը ծաղկեց։ Ծառը ծաղկեց, մեղուն ծաղկից իր համբյուրով նեկտար քաղեց։ Օդը լցվեց գարնան շնչով, ջահ էլ, ահ էլ սիրո կանչով, սոխակ երգեց իր հորինած գարնան երգը, առուն կանչեց, թե սար, թե ձոր մուգ կանաչեց։ Սիրահարված սիրող տղան չդիմացավ, մի լավ պաչեց։ Կարմրաթուշ աղջիկային ոնց ամաչեց։ Տղան կպավ սիրո լարին, չդիմացավ այդ քնարին։ Ու սկսվեց սիրո խաղը։ Մի օր տխուր, մի օր ուրախ, մի օր դեպի աստղերն ի վեր, մի օր կսկված, դարձած մի բուռ, անհույս, անսիրտ, չխօսկան, լուռ, մեկ հրեղեն կայծակ ասես, գարունն ինքն է, ասես, չասես։ Ծառը ծաղկեց, պտուղները նա ուղարկեց, ինքն էլ մեջը։ Այս է կյանքը, որտեղ սկիզբ, այնտեղ վերջը, որտեղ վերջը, այնտեղ սկիզբ, այս ամենը ընթացքն է մեր, ոչ վերջ ունի, ոչ էլ սկիզբ, այս ամենը կրկնություն է, մարդ տիեզերք նույնություն է, հիմքը կյանքի օգնությունն է, ծնվել մեկս մյուսից, սնվել արևի լույսից, գրկել, փրկել, հղկել, մինչև ներդաշնակություն, որտեղ էլ որ մարդ առնում է թե կյանք, թե սեր, թե երջանկություն։ Պարող փաթիլներ։ Հիմա դու, իմ սեր, աշնան քամու պես ձյան տեղ ես բացում, մի սուրբ անկողին ճերմակ սավանով, ճերմակ վերմակով տեղ ես պատրաստվում, որ իջնի սերը մանկան աչքերի, մանկան երկնքի ճերմակ անարատ փաթիլների պես։ Գրկի մարմինն այս տիեզերական ու այնպես սիրի, ու այնքան սիրի, որ գուրգուրանքից ծնվի գարունը ու բացվի սիրտը ծաղկունքի համար, ակունքի համար և երջանկության արդյունքի համար։ Հավատա գեթ մեկ անգամ։ Ուզում ես հեռանալ ինձանից, մոռանալ անունս անգամ։ Ի՞նչն է քեզ ինձնից վանել ու դարձրել այդքան անկամ։ Չուզեցար հավատալ ինձ, հավատալ գեթ մեկ անգամ, որ քեզ սիրելու էի եկել ու բերել գարուններ այսքան։ Ամեն մեկին ականջ դրի։ Ամեն մեկին ականջ դրի, տեսնեմ ինչ կա սրտի մեջ։ Ինչն է սրանց այսքան գերել, որ խրվել են ստի մեջ։ Ականջ դրի համբերատար, ականջ դրի ամենքին, բանը քննի ամեն կողմից, տեսա ցավերն են կրկին։ Բայց հնար կա, դեղ ու դարման այդ ցավերին կուրացնող, ով ուզում է առողջանալ ու ազատվել ցավերից, պետք է անշուշտ վերադառնա, գտնի կորածը նորից։ Քունս գնաց գիշերներից։ Քունս գնաց գիշերներից, միտքս դարձավ թափառական մի աշուղ, սերս շրջեց տիեզերքը և արարեց սիրո երգը, գտավ ելքը, առողջացավ ցավոտ վերքը ու երևաց իմ ընդերքը, որ մեզանից ամեն մեկը եսին հաղթի, գտնի մենքը, այս միածին նավի վրա, որ շրջում է տիեզերքը, գնում դեպի երջանկություն և արարում սեր, գիտություն։ Իմ մանկության օրերին, իմ մանկության օրերին արևը խաղալիք էր, լուսինը զրուցարան, աստղերը փայլուն զարդեր, կրակն էլ կարմիր վարդ էր։ Երբ փոքր էի, ամեն մի մեծահասակ իմ աչքին կարգին մարդ էր։ Ամեն ինչ պարզ էր, ամեն ինչ հարթ էր, բայց երբ տեսնում էի կատաղի վեճեր մեծերի միջև, այդ հասկանալը իրոք շատ բարդ էր։ Ես իմ ապրած ճանապարհին։ Ես իմ ապրած ճանապարհին տեսա թե ցաւ, թե խնդություն, տեսա կարիք, տեսա բարիք, տեսա մարդկանց նյութից կարճված, տեսա մարդիկ սիրուց կանչված, տեսա չարին, տեսա բարին, վերլուծեցի հրաշքները ու բացվեցին դռները իմ։ եւ պարզ դարձաւ առեղծուածը, ով է արդեօք մարդ կոչուածը, ինչ է հոգին, ինչ է միտքը, այս մարմինը նրա կիրքը, որտեղից է գալիս ինքը։ Կամ թե ոնց է ծնվում միտքը ու հաստատում՝ դա է ինքը։ Արդեօք ի՞նչն է մարդ կոչուածի անելիքը, կամ ինչի՞ց է գալիս նրա երջանկության այդ կարիքը։ Միտք արեցի ու հասկացա, որ կատարյալ տիեզերքն է հենց մարդն ինքը։ Բացվիր, առավոտ, բարձիր, առավոտ, բեռդ ուսերիս, տեսնեմ՝ կարո՞ղ եմ բեռդ ես տանել մինչև երեկո, թե դեռ կեսօրին բեռիդ հետ մեկտեղ ես էլ բեռ դարձած կընկնեմ ուսերիդ։ Լույսը ծագեց ու տեսավ, տեսավ՝ մեկը լացում է։ Ձեռքերը վեր, հոգին թաց, սիրտը անվերջ բացում է։ Երկինք, երկիր ու աստղեր ինձ մոտ իջան ու հարցրին, հետս փնտրին կորածը, գտան ու վերադարձրին։ Լացը դարձավ խինդ, ծիծաղ, չիմացության ցավը իմ մի ճամփա էր, որ անցավ։ Գոհ եմ քեզնից, տիեզերք, կատարյալը կայացավ։ Բարև։ Կարծես այս բառը ինքը իրենից ունի ամեն բան ասելու համար։ Ես քեզ սիրում եմ, իմ թանկ բարեկամ, մարդ աստվածակերպ, որ Աստծո նման պարգևել գիտես ամեն, ամեն բան։ Գթությամբ վարվել, քնքշությամբ պահել սերն ամենակարող, որ լույսն է հարկավ խավար զանգվածի։ Ճիշտ է, այս բառը շատերն են կյանքում շահարկել այնքան, որ դուրս է թռել մարդկային մտքից և դատապարտվել հավերժ կորստյան։ Մարդ աստվածակերպ, իմ թանկ բարեկամ, միթե ես ու դու տկար ենք այնքան, որ դեռ իրարից պիտի պաշտպանվենք։ Ինչով կարող է մարդը պաշտպանվել, եթե ոչ մարդով ամենակարող, լույսի պես խոնարհ, հույսի պես ամուր և հավատարիմ, որ կոչում ենք սեր, որ չի ճանաչում սահման և օրենք, բայց և չի գործում երբեք անօրեն ու մտերմորեն տանում է դեպի, դեպի ինքն իրեն։ Հազար ու մի երանի։ Կինն է բերել մեզ լույս աշխարհ ու մեզանով մայրացել, գիշեր ցերեկ խնամք տարել, կրթել, սիրել, մեծացրել, հույս ու հավատ կապել մեզ հետ, հանգիստ խղճով ծերացել, հավատացել, որ իր ծնած զավակները մարդ կդառնան պիտանի, որ տեսնողը նրանց ասի՝ «Քո ծնողին հազար ու մի երանի»։ Առանց մարդկանց։ Առանց մարդկանց ի՞նչ իմանայի, ինչ է սերը, ով է ծառան, ով է տերը։ Մարդկանց հետ եմ օրս անցել, համ ստացել ու հասկացել, որ առանց մարդ չկա ոչինչ։ Չկա ոչ լավ և ոչ էլ վատ, չկա ոչ սեր, ոչ տրտմություն, նույնիսկ չկա ատելություն։ Առանց մարդու չկա ոչինչ, և ո՞ւմ է պետք այս ամեն ինչ, եթե չկա ուրախացող, հույզեր, հուզմունք, աչքեր թախծող, ժպիտ բարի և մանկան ճիչ, երկինք միջինջ ու աստղերի անվերջ շարան, խառնաշփոթ ավետարան, ավետաբեր ընկերություն, կանչ ու կարկաչ, ելք ու վայելք, բերք ու բարիք ու առաջին հայացքներից սիրահարվող եռուն տարիք, կրքոտ ալիք ու խաղալիք, չկա Աստված և սատանա։ Միթե մենք չենք որոշողը, կա՞ մեզանից բացի մեկը, ով էլ լինի, մեզնից մեկը պիտի լինի։ Եկեք, մարդիկ, տանք խելք խելքի, երգը երգենք մեր վերելքի։ Այցելություն։ Առանց սուրբ սիրո հաւատքը զուր է, եւ առանց նրա դռները փակ են, թակելն իզուր է։ Նա է բանալին փակված դռների, նա է բժիշկը խոցված սրտերի։ Նրանից է լոկ հաւատքը բխում ու նրա հետ է կյանքը բաբախում։ Սուրբ սիրո հետ է գարունը գալիս, ծառը բողբոջում, բողբոջը պայթում, ծաղիկը ծնվում եւ դրանից է պտուղը սնվում։ Ու մեր սրտերում թե պայթուն լինի բողբոջի նման եւ մեզ կայցելի սուրբ սերն անպայման, ամենքիս համար, ամենքիս նման։ Սովորեցի։ Արևից սովորեցի այրվել եւ չվերջանալ։ Ցավերից սովորեցի իմաստանալ, աստվածությունից դեմ կանգնել չարին։ Մանուկներից սովորեցի վերադառնալ, գտնել բարին եւ ուրախանալ։ Մայրերից ներել սովորեցի, հայրերից դժվարության դեմ չլալկանալ։ Սովորեցի ծաղկել գարուններից, աշուններից բերքատվություն եւ ձմռանը հանգստացա, որ ամեն ինչ սկսեմ նորից։ Կամքն է կյանքում շահողը։ Կամքն է կյանքում շահողը։ Նայեք, վազը իր կամքով հասունացրեց խաղողը։ Ոչ մի երկիր, ազգություն չունի պայծառ ապագա, թե իշխանությունն է գողը։ Անցիր աշխարհն այս հրաշք, շրջիր ազգեր, պետություն, որտեղ սով ու անճարակ, այնտեղ գողերն են իշխում։ Թագավորը բռնակալ, դատավորը կաշառված, ժողովուրդը կաշկանդված ու միշտ պատրաստ փախուստի։ Է, որտե՞ղ է պատճառը, հարց է ծագում, եւ ուստի բանը պետք է լավ քննել, արժեքը ճիշտ տեղը դնել, արթնանալ ու չքնել։ Անգործ չէ, անփորձ չէ մարդը։ Անգործ չէ, անփորձ չէ մարդը, գործում է, փորձում է ունենալ ավելին։ Երբեմն կորցնում է, բայց նորից փորձում է ստեղծել կորցրածից ավելին։ Ցավերից ազատ է մարդը, թե ձգտում է մաքրել ինքն իր հայելին։ Գալիս է, լալիս է, ցավերն իր տալիս է, ժպիտով ստանում կյանքի բանալին։ Շատ կուզենայի։ Քեզ հետ կուզեմ ապրել, ցնծալ, քեզ հետ կուզեմ երգել, խնդալ ու պար բռնել մեր լեռների հովիտներում։ Կուզեմ գրկել բարի մարդկանց Հայաստանի փողոցներում։ Շատ կուզենայի մի օր տեսնել ազնվական իշխանություն, անկաշառ կյանք, բարօրություն, մարդիկ ազատ ու հարազատ ընկերություն։ Իմ ուզածը մի մեծ բան չի, եթե հայը ականջ դնի իմաստության հոգու կանչի։ Քեզանից բան չի պակասի։ Այսօր մեր գույնը գորշ է ու թախծոտ, այսօր հայը հայի մոտով անցնում է ինչպես մի անծանոթ անցորդ, ու հարկ էլ չի համարում մի կարգին բարևի, ապրում է այսպես առանց հայկական արևի։ Քեզանից բան չի պակսի, մի սրտանց բարևի։ Ճամփորդություն։ Թե որդին ես ու զինվորը, ազատության բանակի, սիրիր դու նախ քո եղբօրը, հետո էլ չես նախատի։ Հետո արդեն լույս կբացվի, լույս կբացվի քո հոգում, ու կտեսնես, թե ինչպես է իմաստությունը կերտվում։ Լույս կբացվի արարչական ճանապարհներ հարթելով, ճանապարհներ հավերժության մեծ վարպետի զարկերով։ Ժառանգություն։ Այս ինչ որ կա մինչև հիմա, ժառանգել ենք մենք բարուց։ Թե ժպիտ կա դեմքիդ բարի, դա ստացվել է տալուց։ Բարին քիչը միշտ տալով է շատացնում, այն աստիճան, որ չլինի շլացում։ Տարբերում է մանկան ճիչը, լաչառ կնկա գոռոցից, չի վաճառում ինքն իր խիղճը և դուրս է գալիս ծոցից։ Բարին գիտի համբերությամբ բանը քննել մինչև վերջ, ամեն մեկի կարծիքի հետ հաշվի նստել էջ առ էջ։ Բարին անշուշտ ջերմացնում է շրջապատը անընդմեջ, որ կյանք կոչված այս հրաշքը չդադարի, չգա վերջ։ Բարին միտքն է տիեզերքի ամեն սիրող սրտի մեջ։ Ես ձեր մեջի հավատն եմ, ես ձեր մեջի հավատն եմ, կիսատ թողած գործերի սկիզբն ու ավարտն եմ։ Ամեն մեկի հետ իր պես պարզ ու հասարակ մարդ եմ, բայց մի բանով ես բարդ եմ, այսքան հարվածներ կրած, դեռ ուղիղ եմ, դեռ հարթ եմ, ու քանի դեռ սիրում եմ, ապրում եմ ու մարդ եմ։ Թե խճճված ես, արի, փորձեմ, գուցե և հարթեմ։ Ծափերը միայն բավարար չեն։ Ծափերը միայն բավարար չեն, թև ու թիկունք է հարկավոր։ Անկեղծությունը մանուկ ու մերկ է, խնամք ու սեր է հարկավոր։ Պոետի միտքը թռիչք ու վերելք է, ընկերանալ է հարկավոր։ Սխալվելը շատ հեշտ է, այն շտկել է հարկավոր։ Մեր կյանքը կարկաչուն մի երգ է, սրտանց երգել է հարկավոր։ Հավատք։ Ես ալիք եմ, թե հավատաք, նոր գալիք եմ։ Այն բալիկն եմ, որ իր տատի հեքիաթներից չի բաժանվել մինչև հիմա։ Հավատում է բարությանը, հավաքում է մարդկությանը ու բաժանում, դրանով է ամբողջանում հեքիաթը մեր հավերժական։ Ես ձեր մեջի մերանն եմ, չար աչքերի գերանն եմ, օրհնանք ու հաց տվողի աստվածատուր բերանն եմ։ Ես հենց այն եմ, ինչ որ կամ, թեկուզ հազար անգամ գամ, ես պոետն եմ, ես լույս եմ, համայն մարդկության հույսն եմ, այսքան բռնություն տեսած, բայց դեռ էլի ես կույս եմ։ Ինքնությունդ։ Խոսքը սրտանց սիրող հոգու ուղղությունն է ինքնության։ Այնտեղից է մարդը հաստատ, որ տրվում է բարության։ Մարդը միտք է միանսահման, մահը դուռն է նորության։ Բացիր մտքի դռները կուռ, մի մատնվի լռության, անտարբերը համառ է լուռ, որ նման է մթության։ Կանաչ է ճանապարհը։ Կանաչ է ճանապարհը, կանաչ դոլարով։ Բաց են սահմանները ու չկա մերժող։ Բոլորը քեզ ժպտում են, սուտդ հաստատում, քեզնով միշտ ցնծում են, փառքդ գովերգում։ Կանաչ է ճանապարհը, գնա երկնքով, հասիր կապույտներին, աստղերից էլ անցիր, բաց են սահմաններդ, այս անծայրածիր։ Բայց այդ կանաչի մի երեսն էլ սև, աշկերը չռած, ագահ, անկուշ դև, երախը բացած, վառում, մոխրացնում, ոչ մայր է հարցնում և ոչ էլ մանուկ։ Ուրեմն այստեղ կա ինչ-որ հանելուկ, պարզ ու հասարակ, ագահն է գահին։ Ու հոծ բազմություն խեղճ ու անճարակ, ծույլ ու շատակեր, որ լույսը թողած խավարն է ընտրել ու դարձել ընկեր։ Կանաչ է ճանապարհը, պարզ ու լուսավոր, թե սեր ես սփռում կանաչ դոլարով։ Հերիք ինչքան բողոքենք։ Հերիք ինչքան բողոքենք, մարդու հոգին կողոպտենք, դարդը դարձնենք դարավոր ու փուչ բանը ահավոր։ Մենք մեզանից ձանձրացած, մենք մեզանից զայրացած, հիմքում հարցերն անտեսած, մնացել ենք զարմացած, թե ինչու ենք այսքան ցած։ Միշտ պատճառը ուրիշն է, կամ էլ դատարկված շիշն է, բայց պատճառը իրական մենք ենք, ուրիշ էլ ի՞նչն է։ Կարոտներ կան արանքներում ձգված, կարոտներ կան կամուրջների պես, կարոտներ, որ միտքս թևածում են, թևածում, թևածում են այնպես, թռնում, գնում, գտնում, գրկում այս հրաշք երազի պես։ Կարոտներ կան տանջող, անհաղորդ Աստծո կամքին, որ խոցում են սիրտս այս կարոտ հոգեվարքին։ Ուժ տուր ինձ, տիեզերք, որ ծնվեմ քո սուրբ ծոցում ու ծնեմ մի եղանակ գարնան նման պարարտ, աշնան նման բերրի, իմ կարոտած հոգին դեռ էլի կհամբերի։ Վստահ լեցուն սիրով հատվածն ապրած դարի, բեղուն է տիեզերքը, կծնի նոր հանճարի, մանկան նման անկեղծ, Աստծո նման բարի, իմ կարոտած հոգին հավերժ կհամբերի։ Անշուշտ, սիրելիս, սերը միակն է, որ մինչև հիմա ինքնաճանաչման պահանջ է զգում։ Եւ այն էլ այնքան, որ այն պատմելիս կամա-ակամա կամուրջ եմ զգում ինչ-որ հավելյալ մի ժամանակի։ Գիտեմ, սիրելիս, անմնացորդին հասնելու համար հավելյալ ժամեր ու անվերադարձ նվիրում է պետք։ Քեզ, իմ սիրելի, քո ներկայության հմայքի համար սերն էլ դեռ քիչ է։ Սերվել է պետք, ամբողջությամբ մերվել է պետք, ոչ թե գերվել, գերությունից փրկել է պետք։ Թե սեր ունես սրտիդ մեջ, մի պահիր, այն կրակ է։ Ներքուստ կայրի քո կյանքը, վախճան ու ավերակ է։ Թե սեր ունես սրտիդ մեջ, ցույց տուր համայն աշխարհին, թող աշխարհը ճանաչի, անապատը չորացած ծլի, հետո կանաչի։ Թե սեր ունես սրտիդ մեջ, մի պահիր, այն կրակ է։ Խավարը խաղընկեր է որոնում։ Խավարը խաղընկեր է որոնում իր նման ինքնաճանաչ։ Խավարը լույս է հորինում ու դառնում ամենքին ճանաչ։ Լույսն է իր սրտում վառում ու լույս է ծնվում խավարում։ Քեզ շատ եմ սիրում, խավար։ Ուզում եմ հետդ խաղալ, մինչև որ լույսը բացվի ու լսեմ պատասխանը ամեն մի տրված հարցի։ Բանը քննել իմացի, բանը քննել իմացիր, ականջներդ լայն բացիր, հարվածները քեզ ուղղված, քեզանից են, իմացիր։ Նայիր ամեն մի անկյուն, այնտեղ հարցեր կան թաքուն, որ տանջում են, թևատում, պատասխան են պահանջում, բայց չեն ուզում երևալ, չեն ցանկանում երերալ, լինել այստեղ ներկայում, ուր կյանքն է ներկայանում։ Տիեզերքը գիրք է բաց։ Տիեզերքը գիրքն է բաց, որ ընթերցում ենք կամաց, ընդհուպ մինչև այն պահը, որ մեզանից հեռանա տգիտությունն ու մահը։ Տիեզերքը գիրք է բաց, կարդա նրան աչկաբաց։ Եկեք իմ նավը, եկեք իմ նավը, եկեք միայն հեռվից, հեռվից է երևում պատկերն իրական, իր անսահման կարողությամբ գունզգուն ու կլոր։ Եկեք իմ նավը ամեն օր, եկեք իմ նավը, խնդրում եմ, առանց ձեզ տխուր է, առանց ձեզ միշտ լուռ է, իմ ուղևորն ուր է, այս նավը կանգառ չունի, տիեզերական մի հուր է, լուսի պես թափանցիկ, հոգի է, ամուր է, եկեք իմ նավը, միայն հեռվից։ Մտերմություն։ Ծառ, արի զրուցենք միասին։ Դու պատմիր քո մասին, ես էլ պատմեմ իմ մասին, և մենք կլինենք միասին։ Վսեմաշուք ծնվածներից, վսեմաշուք ծնվածներից սեր, խնդություն քեզ բերեմ։ Երջանկահույս քո շուրթերից համբյուրովդ ողողվեմ։ Առնեմ ուժդ ու շաղաղվեմ իմաստության նժարին, որ կշիռդ լույսին բերի ազատությունն ու բարին։ Դա է գծված սահմանը մեր, որտեղ որ կա իսկություն, գծից այն կողմ սուգ ու լաց է ու կեղծված մի բարություն։ Իմ համար այս կյանքը հաց է, սերը մեծ վայելչություն, շռայլորեն բաժանում եմ իմ եղածը, կյանքս դարձնում միություն։ Դու, դու կրքատրոփ ես, դու շնչատրոփ ես, դու միշտ ամփոփ ես ու անփոփոխ ես, անփոխարինելի։ Դու մաքրված ես ինչպես հայելի, ինչքան քեզ սիրեմ, պակաս է էլի։ Հիշիր, պետք չէ երբեք նահանջել, պետք է գտնել պատճառը, իմաստությամբ պահանջել։ Այն ինչ դու պետք է անես, մի թող մնա ուրիշի, կյանքդ կանցնի, կգնա ու քեզ ոչ ոք չի հիշի, հիշիր։ Իմ կարդացած գրքերից։ Իմ կարդացած գրքերից մարդուն սիրեցի նորից։ Իմ սեղանի գիրքն է նա, ընտրած ձևիս դիրքն է նա, ինչպես թերթես ինքն է նա, երջանկության կիրքն է նա, ոնց ընթերցես ինքն է նա, քո մեջ ապրող միտքն է նա, դնես թողնես կմնա, շարժիր նրան կգնա, սիրես նրան կթռնի, իսկ թե ատես կմեռնի։ Իմ կարդացած գրքերից մարդ, քեզ սիրեցի նորից։ Նվիրում եմ ընկերոջս Անդրանիկ Մուրադյանին։ Որ լսում եք հնչյունները ակորդիոնից արձակված, դա նվեր է Անդոյից։ Երգիչներ են ծնունդ առել խոր լռության անդորրից, հասել փառքի ու վայելքի մեծն երաժիշտ Անդոյից։ Երանի թե նվիրում եմ լավագույն ընկերոջս Տիգրան Ահարոնյանին։ Մեր Տիգրանը ուրիշ է, նրա մտքերում հուշ է, ընդմիշտ բարին կամեցող և չիմացածը հարցնող։ Գիտեմ, Տիկոն իմ ընկեր ունի հոյակապ մտքեր, ասենք դպրոց կառուցի, կյանքը գիտությամբ լցնի, իսկ թե մեկը նեղվում է, Տիկոն իսկույն տեղում է։ Սերը նրա անվերջ է, անարատ է, անվեճ է, երանի թե ամեն մարդ լիներ այսքան պարզ ու հարթ։ Իր կերպարը նվիրում եմ Վահանին, լավագույն ընկերոջս։ Մեր Վահանը, օրինակ, մարդ է շատ յուրօրինակ, ունի ճաշակ, տեսակետ, ինչ հարցից էլ որ խոսես, հետդ կանցնի կետ առ կետ։ Գիտի մարդկանց հետ վարվել, ինքն իրեն նեղություն տալով կողքինին բարելավել, արդարություն պաշտպանել, սիրել, զատել, ազատել, իր կերպարը մարդկային անհրաժեշտ է աշխարհին։ Նվիրում եմ Դավիթ Սուքիասյանին, լավագույն ընկերոջս։ Գեղեցիկը միշտ էլ տեղում է։ Այսօր իմ արծաթե սլացիկ փիղը հավաքվեց, դարձավ գրիչ մեր վարպետ Դավիթի ձեռքերում։ Հիմա լավ կլինի ամեն ինչ, դա նույնիսկ կզգացվի երգերում, ամեն բան կփոխվի ու նորից կընկնի իր տեղը, գեղեցիկը միշտ էլ շահում է, նրան տեղյակ է մարդկային ցեղը։ Այսօր իմ արծաթե սլացիկ փիղը հավաքվեց ու դարձավ գրիչ մեր ախպեր Դավիթի ձեռքերում։ Նվիրում եմ լավագույն ընկերոջս Վարդանյան Վարդանին։ Իմ բանակային օրերի ընկեր Վարդանյան Վարդանը շատ լավ գիտի գործին մոտենալու գերագույն բանը։ Հարգանք, սեր և ուշադրություն։ Այդպես էլ նա մարդկանց հետ է հաղորդակցվում։ Շատ հարցերում եմ Վարդանից առել դաս և ուսուցում։ Եվ սա վերջը չէ։ Դեռ ունի շարունակություն։ Շնորհակալություն։ Բարի մարդիկ, նվիրում եմ լավագույն ընկերոջս Թագվորյան Հակոբին։ Բարի մարդիկ միջոց են, որ ինքդ քեզ ճանաչես։ Ինչ անկեղծ է, ճշմարիտ, ինչու պիտի ամաչես։ Բարի մարդիկ ազատ են, բոլորիս հարազատ են։ Բարի մարդիկ դարեդար լույս են շռայլել վարար, կյանքի կոչով կենսարար, իմաստուն են ու ընկեր, օրինակ են ու լույսը, համայն մարդկության հույսը։ Առանց բարի իմաստուն այս աշխարհը մեզ ինչ տուն, բռնություն է ու խոր քուն, գզվռտոց ու աղաղակ, ոչ վերջ ունի, ոչ քանակ։ Սիրեք բարին իմաստուն, ապրեք ուրախ ու արթուն։ Նվիրում եմ Վարպետ Տիգրանին, լավագույն բարեկամիս։ Բարև։ Բարև։ Ո՞վ ես։ Ես պոետն եմ, տիեզերքի քաղաքացին, ու բոլորը միաբերան լավ խնդացին։ Իսկ ես այնպես ուրախացա, որ Տիկոն էր այնտեղ բոսը, իսկույն վերցրեց հեռախոսը և միջնորդեց ընկեր Բոսին, որ օգտակար լինի գործին։ Հետո հարցրեց. «Իսկ որտե՞ղ ես դու բնակվում»։ Ինչ տեղին էր տրված հարցը։ Այդ օրն արդեն մնացել էի անօթևան, ու նույն օրը ես ունեցա հարմարավետ բնակարան, լավ ընկերներ, մեծ էկրանով հեռուստացույց, փուլ, ջակուզի, մեր պոետը էլ ինչ կուզի, ուրախ ժամանց, կյանքս փոխվեց միանգամից դեպի լավը։ Ու թե կյանքում նեղ օրերին կհանդիպեք բարի մարդուն, կկատարվի այս նույն բանը։ Այդ գործի վառ օրինակն է մեր սիրելի Տիգրան Ալեքսանյանը։ Կամուրջ։ Նվիրում եմ տիեզերքի գերագույն քաղաքացի Էլ Ռան Հաբերդին։ Իմ ճանաչած աշխարհն ուրիշ էր, ուրիշինն էր, Աստծունն էր անշոշափելի, իմ ապրած աշխարհում ամեն ինչ ուշ էր, մի տեսակ ուրիշ էր, մշուշ կար անտեսանելի, անցյալից բերած ներկան, ու փոխվեց աշխարհը իմ, մաքրվեց մշուշը ցավոտ, բացվեցին դռները մահվան, վերադարձ եղավ ինձ մոտ։ Ու փոխվեց աշխարհը իմ հին, նորացավ ինչպես մի մանուկ, ճանաչեց թե լավ, թե վատ ու լուծեց ամեն հանելուկ։ Բարձրացավ կամուրջը կյանքի, որ դեպի արևելք է տանում, ուսմունքով հանճարեղ մարդի Էլ Ռան Հաբերդի։ Արի ընկեր, նվիրում եմ մանկությանս ընկերոջը Աբովյան Հովհաննեսին։ Արի ընկեր, բարի ընկեր, աշկս քո ճամփին մնաց։ Կարոտել եմ մանկան խաղին, այն էլ այնքան շուտ գնաց, որ երազ է թվում կյանքը, երազ, բայց իրականություն, կկատարվի Աստծո կամքը և վերադարձ մանկություն։ Նվիրում եմ ձախ Հարութին։ Մանկությունիցս ի վեր, մինչև այս վայրկյանը, ձախ Հարութի երգերը անպակաս են իմ տանը։ Երբ նստում եմ գրելու, ձախ Հարութը երգում է, մուսաններս գալիս են, ինչ որ պետք է տալիս են։ Հանճարները միշտ էլ կան, նրանք հերթով գալիս են, երգում, կանչում ու բերում, սերն արարում ու մերում, ինչպես մեր ձախ Հարութը։ Ո՞վ չի սիրում Հարութին, հայաստանցի, բեյրութցի, պոլսահայ ու պարսկահայ, քրիստոնյա, աթեիստ, ազնվական, աֆերիստ, հարուստ, աղքատ, կապ չունի։ Երբ ականջդ հանդիպեց հարութակերպ հնչյունի, սիրտդ պիտի բաբախի ու նմանվի թռչունի։ Բեմի վարպետները։ Նվիրում եմ Վլադիմիր Աբաջյանին։ Վարպետները բեմի և վարպետ են կյանքի։ Թեպետ խաղը նրանց վեր էր ածվել քաղցր մի տառապանքի։ Բեմի վարպետները երգեցին սերը կյանքի, բացեցին մեր առաջ աշխարհ մի կախարդանքի, դարձան կամ վարդապետ, կամ էլ մի սատանա, որ կյանքը պարզ լինի, որ ճիշտը միշտ երևա։ Ու սերը ամուր մնա, սերմը առողջ լինի, բերքը բարիքաբեր, երգը հոգուց ծնված, մանուկը մոր կրծքին, հերոսը ազատության, որ մարդը միշտ մարդ մնա, կերպարն իր աստվածային պահի, Աստծուն վայել։ Վարպետները բեմի քանի լույս են վառել, մութ դահլիճում նստած, մթնած հոգիներում։ Վարպետները բեմի շատ նման են հաճախ մեր այգու խնձորենուն, որ բերք տվին այսքան, բայց չիմացան անգամ, թե խնձորը ինչ գին ունի։ Այնքան ուշիմ եմ, կարող եմ շնչել ու արտաշնչել տարածությունը այն տոնայնությամբ, որ լռությունը լուռ կարողանա լսել մեղեդին։ Լսել մեղեդին ակնթարթներից բաղկացած գոյի, որ գոյությունն է մեր ամբողջության վերածված երգի, որ ելքն է միակ փրկության, մենքի, սեր ու վայելքի տրված ամենքին։ Ես այնքան լուռ եմ այս տարածության հավերժության մեջ, որ դեռ լսում եմ հանգիստ ամենքին։ Չզարմանաս, թե որ մի օր դու հանդիպես քո ուզածին։ Այն, ինչ որ դու կամեցել ես ամեն մեկին, ետ է գալու քեզ մոտ կրկին։ Չզարմանաս, թե կյանքը քեզ բախտ շնորհի թագավորի, պահիր նրան խաղաղության կանոններում։ Ցնծա ոչ թե բարձր գահով, ցնծա միայն բարձրացնելով։ Չզարմանաս, թե որ հանկարծ քեզ չներեն քո հանցանքում։ Հիշիր, ինքդ խիստ դատեցիր, երբ որ դու չէիր այդ հայցանքում։ Չզարմանաս, թե որ հանկարծ դու հանդիպես հալածանքի, ընդամենը իմաստնացիր, լցվիր ուժով տերունական և իմաստը ճիշտ հասկացիր։ Հարվածները որ կկրես, հարկավ պիտի միշտ տարբերես, որն է շինծու, որը շիտակ, որն է քաղցր, որը կծու։ Թե այստեղ էլ չիմաստնացար, խորն է քունդ, աղքատ անցար։ Լավ, այս կյանքից ի՞նչ հասկացար։ Թե գաղտնիք ունես, տուր շինարարին, նա կկառուցի բարեկամությունը քո երջանկության շքամուտքով։ Եվ գուցե քեզ այցելեն քիչ, բայց հավատարիմ մարդիկ։ Կեղծավորների մուտքն արգելված է դեպի սրբություն։ Իմ թանկագին ընկեր, իմ լավ բարեկամ, ճշտիր նպատակդ, մաքրիր դու նրան։ Համոզվիր դրանում և մենք կհանդիպենք սրբության վրանում։ Ես հաստատ համոզված եմ դրանում։ Ուրիշ սեր, նվիրում եմ Գայանե Ղազարյանին։ Իմ սերը մի տեսակ ուրիշ է, պարզ, անկեղծ ու նվիրական։ Իմ սերը ծածուկ բան չունի, բխում է ակունքից իրական։ Իսկական գանձերով անվերջ, իմ սերը կարիք չունի խաղալու մի դեր անընդմեջ, որն իր ներկայի կերպարը չունի դրա մեջ։ Պիտի ձևացնի բոլորի առջև, իբր այս հոգին այն հոգու հետ սիրո կապ չունի անմիջական։ Բայց չէ՞ որ մարմինն է վկայում հոգու գանձերն անանձնական։ Իսկ որքանով է տրամաբանական, որ ինձ առաջարկում ես այն դերը, որ ես չլինեմ այն, ինչ որ կամ։ Ասեմ քեզ, սիրելիս, որպես կանոն և օրենք տիեզերական, սիրում եմ բոլորին, ինչպես որ նրանք կան։ Ապրում եմ ու կապրեմ, ինչպես որ ես կամ։ Ինձ մի առաջարկիր այն դերը, որ ես չլինեմ այն, ինչ որ կամ։ Իմ դերը մի տեսակ ուրիշ է։ Արի արթնանանք միասին։ Նվիրում եմ Ալեքսանդրիային։ Արի արթնանանք միասին։ Արթնության կանչից, որի զանգերը հոգուց են հնչում։ Արի արթնանանք ու ձուլվենք իմաստության լույսին, որ ապրենք առանց ատելության ու ձուլվենք տիեզերքին այս շրջիկ մոլորակով, որ գիշեր ցերեկ է խաղում իր չորս եղանակով, իսկ մենք ինչու չենք խաղում մեր խաղը, մեր խաղը, որի եղանակը սերն է, սերն անանձնական, հոգին անհատի ու միտքը բանական, արի սկսենք մեր խաղը անկեղծ եւ մանկական, արի սավառնենք մտքով պոետի, որ պայթի սերմը ու ծնվի նա, ով սպասում էր։ Մենք, որպես գնացքը այս տիեզերքի, կբերենք նոր ուղևորներ, եթե արթնանանք միասին։ Նվիրում եմ իմ սիրելի Եվային Մոսկվայից։ Երբ տեսա անունդ գրված, Եվա, սիրտս թրթռաց, ու մինչև Մոսկվա գնաց, եկավ հասավ քո սրտին, միտքս հպվեց քո մտքին, շունչս շնչիդ խառնվեց, մարմինս գրկախառնվեց, առավ զարկը կրծքերիդ ու միացավ կրքերիդ։ Ախ, ինչ անուշ ես, Եվա, քո գոյությունը լույս է, Աստված շուտով կերևա։ Նվիրում եմ ինձ։ Դեմքին ժպիտ, միտքը պայծառ, Թումանյանը մեր արի, հավերժության սահմաններում մահը դարձրել է բարի, ու հիշում է իր անցյալը, ձգտում լինել կատարյալ, մարդը փոխում է լոկ ձևերը, ինքը հավերժ է, անմար, կորուստը դա հիշողության մեջ է միայն կատարվում, կյանքն անվերջ է ու հավերժ է, ամեն բան է կրկնվում։ Պարզ օրինակ, նայիր ջուրը, մեկ հոսում է, մեկ փոսում է, մեկ երկինք է բարձրանում, նորից ջրի կաթիլ դարձած, կրկին մեզ վերադառնում։ Ու այդպես էլ կյանքն է հավերժ, մեկ գնում է, մեկ գալիս, ու փոխելով իր ձևերը, ինքն իրեն է ման գալիս։ Ժամանումը հրաշքի, նվիրում եմ տիկնոջս Մելանիային։ Գիտեմ, սիրելիս, խառն են մտքերդ, մերթ զայրանում ես ինքդ քո վրա, մեկ ուրախանում, թե ինչ-որ մի տեղ գլուխ ես հանում այս համատարած խառնաշփոթից։ Գիտեմ, որ հիմա ուզում ես թռնել և այնպես թռնել այն արագությամբ, ինչպես որ միտքը, ուզում ես փարվել, գրկել, գուրգուրել, առնել քո գիրկը, ուզում ես հուզվել, լացել ու պատմել, թե որքան թախծոտ օրեր է ապրել, ապրել քո միտքը։ Գիտեմ, սիրելիս, համբերությունը պսակն է կյանքի, իսկ համբերողը մշակը նրա, կամքը կամավոր ճաշակը նրա, համբերիր քիչ էլ, որ հրաշքը գա։ Սկիզբ։ Հայրիկիս և մայրիկիս։ Առանց իմ հոր և մոր աշխարհը չէր լինի կլոր, ու նորից չէր սկսվի ընթացքը այս նոր, քանի որ սերը սկիզբ չէր ունենա սեքսի, իսկ ես չէի գա ներկան ու ասի՝ բարով տեսանք նորից, առանց իմ հոր և մոր։ Նվիրում եմ տատիկիս, իմ Հայկանուշ տատը։ Մի անուշ հայուհի էր իմ Հայկանուշ տատը։ Նա իմ մեջ ստեղծեց տիեզերքն ու կապը։ Նրա հեքիաթներում բարին միշտ հաղթում էր, էլ ինչպե՞ս ես պիտի պարտված մեծանայի կամ անտարբեր հոգսին աշխարհի։ Ամեն ինչ համեմատում էր, ամեն բան հարթում էր, օտարին հարգում էր, մեծի պես լսում փոքրերին։ Սիրելի իմ տատը սովորեցրեց ինձ կյանքի լավն ու վատը։ Արևականչ իմ Լոռին, նվիրում եմ լոռեցիներին։ Որպես սկիզբ իմ մանկության օրերի, նորից ընտրի արևականչ իմ Լոռին, որտեղ մարդիկ հույս են դրել ժառից կախված կտոր-կտոր այդ հողին ու սրտաբաց հյուրասիրել անցնողին, մխիթարել ցավերի մեջ լացողին։ Ինչեր, ինչեր ասես, որ չի տեսել իմ Լոռին, բայց էլի դեռ մանկան նման հավատում է պատմողին։ Նվիրում եմ Եղիշե Չարենցին։ Որքան էլ թաքցնեք ճշմարտությունը, մեկ է, նա ինձ հետ ի հայտ է գալու։ Դարերով պղծված մեր պատմությունը նորից բոցավառ ջահ է դառնալու։ Սևասուգ սգվոր կրոնավորը մի օր գունագեղ վարդ է դառնալու ու Աստված մեր պես մարդ է դառնալու։ Նվիրում եմ Մեհեր Մկրտչյանին։ Իմ պատմության էջերում մեր հին հեռուստացույցով տեսա նրան ես մի օր և այնքան շատ սիրեցի, երազեցի հանդիպել, ընկերանալ ու դիտել, թե ինչպես են կառուցել։ Անցան օրեր, տարիներ, երազանքս կատարվեց, հանդիպեցի ու տեսա, որ անհատն է հանճարը, որը գիտի և ստույգ, թե որտեղ է պատճառը։ Նրանց շարքում է կանգնած մեր շատերին սիրելի Մեհեր Մկրտչյանը։ Սայաթ Նովային։ Իմ քոլեջում թե ինձ հարցնեն՝ պոետն ինչ է ուզում երգի, պիտի ասեմ՝ Սայաթ Նովա, որ իմանան՝ Սայաթ Նովա։ Նվիրում եմ փղիս։ Փիղս ձգված մի բանաստեղծություն ունի զույգ ականջ, երկար պատմություն։ Ծննդավայրը Ամերիկան է, բայց հայրենիքը Սուրբ Հայաստանն է, նրա քավորն է Արարատ սարը, կերտող վարպետն է պոետ եղբայրը։ Կգա օրը, նվիրում եմ նրանց, ովքեր ինձ ճանաչում են մոտիկից, թե հեռվից։ Կգա օրը, որ պոետը մնաք բարով ձեզ կասի։ Հայաստանում կարիքը կա հարազատ հոգևոր հույսի։ Կարիքը կա իմաստունի և լույսի, կարիքը կա այն գիտության, ինչպես ապրենք հանուն մեկս մյուսի։ Կգա օրը, որ պոետը բարով տեսանք ձեզ կասի, եկել եմ տուն առանց ոսկու կարասի, բայց բերել եմ գիտությունը ազատության և լույսի, որ մարդն ինքն է լոկ իր տերը շնորհիվ մեկս մյուսի։ Սեր իմ, այս պահին տխուր եմ այնքան, որ մենությունից սիրտս պայթում է հատիկի նման ու դուրս է ելնում աշխարհի վրա որպես մի ցողուն ի ցույց բողոքի, ի լուր մարդկության համայն աշխարհի, որ խավարի հետ հաշտություն չկա, որ ագահությամբ բարություն չկա։ Սեր իմ, այս պահին քո ուժն եմ տալիս իմ արմատներին, որ ելնեմ դեպ քեզ ու դիպչեմ լոկ քեզ, առնեմ քեզանից բերքատվություն։ Ու այս ցողունի բերած բարիքը պիտի բաժանեմ, շռայլեմ այնպես, որ այս աշխարհի մարդկության մտքում չլինի երբեք ցավ ու բռնություն, մահ և տրտմություն։ Սեր իմ, այս պահին ուրախ եմ այնքան, որ գիտությունդ կարող եմ հասցնել մինչև այն պահը, որ դառնությունը փոխի իր համը, ի սեր մարդկության համայն աշխարհի, ի փառս սիրո ամենագետի, տիեզերք կերտող ճարտարապետի։ Կարծես թե անբավարար եմ հիմա։ Կարծես թե հոգուս մեջ ինչ-որ բան հիշեցնում է նրան։ Ու հիմա կարոտից այրվում է լուսավոր մի ներկա, որտեղ բոլորն են ներկա, եւ նույնիսկ այն տարբերությունը, որ կա։ Ու թե ներկա չլիներ զանգը, քնած կմնար մարդկային գանգը։ Եվ դրությունը չէր փոխվի արթնության։ Կարծես թե լիանում եմ հիմա, կարծես թե հիանում եմ հիմա։ Անօգնական մի թող սեր քեզ ուրացողներին։ Վիճակները պահանջում են նորացում եւ նոր մոտեցում մտային եւ հոգեվոր։ Անօգնական մի թող սեր, արի մաքրենք միտքը այն ցավից, որ պարտադրում է ուրացում։ Արի լինենք նույնը, որ չլինի կորացում եւ չատենք մեզ ծաղրողներին։ Արի լինենք նույնը, որ կույրերը տեսնեն, խուլերը լսեն ու անհավատները հավատան, որ երկարի հիշողությունը մինչեւ հավերժություն եւ ներկան լինի կատարյալ։ Մեր պես ու ճիշտ մեր նման։ Սեր, արի երգենք այնպես, որ ցավը բուժվի հոգու, որ Աստված մարդու մեջ նույնանա։ Ինձ թվում է, որ այսուհետ ինչ էլ լինի, չեմ դառնա ետ։ Աստծու կամքն է զորավորը։ Եթե թակես նրա դուռը, քեզ ցույց կտա մի արահետ։ Ու նրա հետ պիտի կիսեմ նեղ օրերիս լավը միայն, եւ ցավերս պիտի բուժեմ ոչ թե հաբով, այլ հավատքով։ Ու թե կյանքում ծով հանդիպի, ես այդ ծովը պիտի անցնեմ ոչ թե նավով, այլ քայլելով։ Մութը պիտի լուսավորեմ ինձ այրելով, այլ ոչ թե սոսկայն ձևերով, որ մթության միջից հանկարծ ձայն եք լսում, թե ես լույս եմ, մոտեցեք ինձ։ Եթե դուք էլ ձայներ լսեք մութ խավարից, չմոտենաք։ Դա աղմուկն է ծնված վախից։ Լույսը երբեք աղմուկ չունի, անգամ նշույլ մի հնչյունի, թե աչք ունեք ու տեսնում եք, ականջն էստեղ էլ գործ չունի։ Փորձն ասում են, փորձանք չունի։ Բա փորձանքը ինչ գործ ունի, որ փորձում է փորձանք դառնալ գործերի մեջ ու դառնում է եւ շատ հաճախ։ Կույրն էլ անգամ այն բնածին ճանճ է բռնում, եթե պետք է։ Իսկ ես ու դու կույր չենք ծնվել, բայց ինչ արած։ Բաց աչքերով պարզությունն ենք աղավաղել, մանկան հոգին, որ կոչվում է անմեղություն, պիղծ ձևերով սպանել ենք, հետո թաղել։ Ապա նայեք, թե բանտերում ինչ է տիրում։ Քանի հազար մարդու բախտ է վխտում այնտեղ դառն արցունքից, որ դատվել են կեղծ ցուցմունքից։ Ես ավելի շատ խղճում եմ մանուկներին, որ ապրում են ու սովորում այս ուսմունքից։ Այս ուսմունքից, որ շատերին տարավ անկուշտ դևի բերան, շատերին էլ դև հռչակեց։ Ինչ եք կարծում, դրանից չէր, որ հոգևոր երգը լռեց ու ջլատվեց, մարդկային սերն երբ քաշեցին, ինչպես սերն են քաշում կաթի։ Բավական է, որ մի անմեղ հասունանա, հետո պայթի, ու կյանքն էլ իսկ այդ վայրկյանից պիտի փոխի ինքն իր հունը։ Ես չեմ ուզում այդ մի գույնը, որ նայելիս շլացնում է, դեռ դա ոչինչ, բա ինչ ասեմ, որ շատերիս շնացնում է։ Դարձնում կեղծի խոնարհ ծառան, սուտ վկայի կոչում տալիս։ Անմեղների կործանումից ոչ թե լացս, պաղ քրտինք է վրաս գալիս։ Եվ այսօր մենք մեր կեղծավոր վիճակից է, որ դարձանք նենք։ Ինչ էլ փոխենք, մեկ է, ոչինչ չի փոխվելու, թե ինքներս մենք չփոխվենք։ Շատ խոսելը խաղ է լեզվի տկար հոգու, թե այս գիրքը գոնե փոխի գեթ մի հոգու, հոգսս գուցե թեթևանա, որն իմ հոգսն է, իմ, նաև քո, մեր բոլորի, ազատություն քարոզողի, ազատություն, որ Հեռու է դեռ շատերից, բայց ինձ հետ է նա բնակվում։ Եկեք անկեղծ դուռը թակենք եւ դադարեք ապրել բանտում։ Իմ անունը Արմենակ է, պապիս հիշատակին։ Տատս չզգաց, որ մենակ է, շատ էր սիրում իր Արմենակին։ Հեքիաթներ էր պատմում անվերջ, տանում աշխարհից աշխարհ ու հեռավոր աստղերի մեջ պատմիր, պատմիր, վերջ չկար։ Արմենակը երբ մեծացավ ու սայթաքեց մեկ ու մեջ, տեսավ կյանքը այն հեքիաթն է, որ չպրծավ, չեկավ վերջ։ Նոր պատմություն ի հայտ եկավ, մի նոր հեքիաթ սկսվեց, հիմա նորից նա պոետ է, գործը շատ է, միտքն անվերջ։ Բացվիր, առավոտ, բացվիր, առավոտ, բարձիր, առավոտ, բեռդ ուսերիս։ Տեսնեմ կարող եմ բեռդ ես տանել մինչև երեկո, թե դեռ կեսօրին բեռիդ հետ մեկտեղ ես էլ բեռ դարձած կընկնեմ ուսերիդ։ Բացվիր, առավոտ, բարձիր, առավոտ, բեռդ ուսերիս։